Արձագանք եմ ես վերջի արձին եւ ձեր պատասխան Բանկոչյան Գևորգ Մկրտչյան, որը կիսատա դնքը կարմիր բերետներից է եւ հայտնի է հանրությանը բավականին շատ եւ ոչ միայն ինքը, հա, շատ շատերանները կարելի թվարկել, որոնք ակնհայտուր են նույնիսկ ակնադիտական տեսանկյունից իսկապես լուրջ խնդիրներ ու կասկածներ հարուցում է իրենց ադեկվատ լինելու մասին, եւ խոսքը կառույցների մասին չի, անհատների, որոնց մուտքը պետք է կամ արգելվի կամ որևէ ձևով սահմանափակվի կամ վերատեսության ենթարկվի, եւ շատ կարեւոր է, որ դուք ասում եք առողջության ստուգման հետ կապված հատկացումներ եք կատարում, հենց սա մասն է, որ շեշտադրում դրվի հենց այս դեպքերի վրա։ Հարցս վերաբերում է հետևյալին, դուք թվարկեցիք պետական պահպանության ծառայության մասով որոշ բաներ առանց մանրամասնելու, օրենքի համաձայն պետական պահպանության ծառայությունը օրենքի ուժով 3 պաշտոնատար անձի պահպանությունը իրականացնում, սակայն մեր եւ հանրության համար հայտնի չէ, թե այլ քանի մարդու պետական պահպանությունը իրականացնում, ես անվանական չեմ ուզում տվյալներ, որ անձնական տվյալներ, քանակի մասին է խոսք գնում եւ եթե հնարավոր է մոտավոր պաշտոնների ուղղվածության մասին եւ որքան է ծախսվում այս ուղղությամբ այդ գումարները։ Ծախսերը նշված են։ Եվ երկրորդ հարցադրումը ուժային կառույցների ծառայական մեքենաների թվականակի վերաբերյալ, որովհետեւ չկա բյուջեյում, իդեպ օգտվելով առիթից ֆինանսների նախարարը նստած է այստեղ, կարծում եմ կարևոր է մինչև իր եզրափակիչ ելույթը ներկայացնի պարլամենտին նաև պետական համակարգում ծառայական մեքենաների թվաքանակի վերաբերյալ տեղեկանք, որ ավանդաբար միշտ ներկայացված է, բայց այս տարվա բյուջեի հավելվածում ուղղակի չկա, բացակայում է։ Ես կարծում եմ, որ ֆինանսների նախարարին ուղղված հարցը նախարար ինքը կպատասխանի։ Ինչ վերաբերում է ուժային կառույցների տրանսպորտային միջոցների արդիականացմանը, դա խիստ անհրաժեշտ է, պետք է արդիականացվեն։ Դա լինի պետական պահպանություն, ներքին գործեր, պաշտպանություն եւ ընդհանրապես միջոցները պետք է լինեն արդիական եւ բավականին երկար ծառայելու համար ձևորված։ Ինչ վերաբերում է նախորդ հարցին եւ ձեր հարցին, ես այդ մասը բաց եի թողել, ես ուզում եմ նաեւ հանձնաժողովի նիստում այդ հատվածին վերաբերվող քննարկման փաստ արձանագրեմ։ Հանձնաժողովի նիստի ընթացքում կարողացին ընդհանուր առմամբ ոստիկանության ծառայողների ու մասնավորապես բարեկային ծառայողների կողմից մասնագիտական վարքագծի սկզբունքների ու կանոնների, ինչպես նաև բարեվարկության համակարգի մյուս տարերի պահպանության հետ կապված հարցերը, որոնց կապակցությամբ թերևս ալյուր չէր լինի, որպեսզի ներքին գործերի նախարարության բյուջետային հայտերում համսխան միջոցներ հատկացվեին հիշյալ ծառայողների բարեվարքային կրթության եւ վերապատրաստման ուղղությամբ լարուսիջ գործընթացներ իրականացնելու համար։ Ասեմ, սա ոչ միայն վերաբերվում է ոստիկանության մի փոքր խմբի, այլ ընդհանրապես ոստիկանության ծառայողների կրթական ցենզի բարձրացմանը, դա լինի գվարդիա, բարեկային ծառայություն, եւ այդ խնդիրները հենց առաջնային են դրված 25 թվականի բյուջեի, դրանից առաջ դրված մեր նպատակների մեջ ծրագրային բյուջետավորման, եւ գլինեն առավել եւս հաջորդիվ, որովհետեւ դրա մեջ է նաեւ կանգնած այն խնդիրը, որը պարոն Խաչատրյանը հնչեցրեց։ Լուծում եմ, շնորհակալություն։ Արձագանք, ինչը ես ասացի, որ ֆինանսների նախարարին այդ հարցը, երբ որ չէ, այդ հարցը ուղղված էր ձեզ, ֆինանսների նախարարին, ես ասացի հիմա արձագանքը, որ ներկայացվի տեղեկանք ընդհանրապես պետական համակարգում ծառայողական ավտոմեքենաների վերաբերյալ, որովհետև բյուջեի բացատրագրի հավելված աղյուսակ 2-2-ում մշտապես ներկայացված եղել է, պարոն Ովանեսյան, բայց այս 25 թվականի բյուջեում չկա, բացակայում, այսինքն հանրությունից եւ մեզնից թաքցվում է տեղեկատվությունը, թե ծառայողական մեքենաների քանակը որքան է եւ ինչ պարկի թարմացում է տեղ ունեցել, ինչ արժեք է նստել պետության վրա։ Իսկ ձեզ ուղղված հարցը վերաբերում է հետեւյալին. պետական պահպանության ծառայությունը, բացի օրենքով նախատեսված 3 պաշտոնատար անձի պահպանություն իրականացնելուց, նախագահ, վարչապետ, ազգային ժողովի նախագահ, ուրիշ քանի եւ ինչ ծավալի պահպանությունը իրականացվում, նյութական արժեքով որքան է նստում
պետության եւ հանրության վրա այդ մարդկանց պաշտպանությունը։ Դուք նշեցիք այն պաշտոնյաների պարտադիր պահպանության ամանացանքը, բայց դրանից դուր կան պաշտոնյաներ եւ նաեւ անհատներ, որոնք նույնպես կարան առանձին որոշումներով ընդգրկվեն պետական պահպանության ծառայության միջավայրում։ Դրա մասին բնականաբար որևէ ես արձանագրում հիմա չեմ անի, ինչ վերաբերում է ծախսային մասով ընդհանուր առմամբ 25 թվականի համար, ինչ միջոցներ, ինչ նպատակներին, դրանք գաղտնի փաստաթղթում հենց հիմա ինձ մոտ կա, եթե ցանկանաք կարող եք բարձանալ եւ ծանոթանալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, նաև ձեզ։ Հարգելի գործընկերներ, այժմ մտքերի փոխանակության համար գրանցում, շնորհակալ նախապատվաստվել։ Գրանցում։ Սրանից հետո տեղի կունենա ելույթներ, եթե կառավարության ղեկավարը նման որոշում ունենա, դրանից հետո կառավարության ղեկավարի ելույթը տեղի կունենա։ Ուստի հիմա եկեք նորից գրանցում անենք, խնդրում եմ նոր կրկնակի գրանցում անենք։ Չեմ լսում։ Կրկնակի գրանցում, հարգելի գործընկերներ, խնդրում եմ ուշադիր լինել, գրանցում։ Գառնիկ Դանելյանին խնդրում եմ գրանցեք, եթե չի գրանցել։